Ինչ խորհուրդ ունի Idaho Beach-ը ձեզ համար? Ինձ համար սա այն քիչ օրերից մեկն է, երբ որ առիթ է ստեղծվում հասարակությանը եւս մեկ անգամ հիշեցնելու LGBT+ մարդկանց մասին։ Որպես ֆեմինիստական շարժման մեջ ներգրաված անձ արդեն երկար տարիներ, ընդհանրապես սոցիալական արդարության տեսանկյունից եմ ես այսօրվան մոտենում, ինձ համար ավելի արդարության եւ իրավունքների պաշտպանության օր է։ Օրվա նշանակությունն է եւ ինձ համար մեծ խորհուրդ ունի բարձրացնելու եւ տեղեկացնելու LGBT-ի քանձանց մասին։ Մասնավորապես ինձ համար նշանակում է ադելության թեմ օրը, բացի այդ, որ ասենք ինքը ճանաչված է ընդեմ հոմոֆոբիայի, տրանսֆոբիայի, բիֆոբիայի եւ այլն, ընդհանուր այդ ադելության եւ դիսկրիմինացիայի թեմ պայքարելու կարեւոր օրերից է։ Ցանկացած օր, երբ մարդիկ հնարավորություն են իր տեսնելու, հանդիպելու, խոսելու, զրուցելու, ամենակարևոր մասը, հա, խոսելու նաև հաջողությունների մասին, որտեղ դժվարությունների մասին անթադ տարբեր հարթակներում խոսվում է։ Հաջողությունների, դժվարությունները հաղթահարելու, խնդիրների լուծում գտնելու առումով, իհարկե շատ կարևոր է այս օրը։ Ինչ օրենսդրական բարեփոխումներ են անհրաժեշտ, որպեսզի LGBT-ի քանձիկ լինեն ապահով Հայաստանի Հանրապետությունում։ Ես կարծում եմ նախևառաջ շատ մը օրենքների մեջ փոփոխություններ պետք է լինեն, որ ներառվեն եւ ինկլյուսիվ լինի տարբեր օրենքներ։ Ինչ օրենքներ որ կա Հայաստանում, պետք է նկատի ունենալ, որ մարդիկ շատ տարբեր են իրարից եւ շատ տարբեր կարիքներ ունեն, տարբեր փորձարկություններ ունեն։ Դրա համար շատ մը օրենքներ պետք է համապատասխանվեն այդ իրավիճակին։ Հավանականությունը, որ այդ իդեալական սիրուն օրենքները կգործեն, շատ քիչ է։ Ու բացի այդ նաև այն անպատճելիության զգացումը, որ օրինակ կա հասարակության լայն շերտերի մոտ, էլի խոսում են մասին, որ ինչքան էլ իդեալական լինեն օրենքներ, ինչքան էլ լիքը հարմարացվեն, միևնույնն է, եթե կա այդ զգացողությունը, մարդու իրավունքները, LGBT+ մարդու իրավունքները ցավոք ոնց որ շարունակվելու են, ոտնահարվեն։ Ես կարծում եմ, որ օրենքները շատ կարևոր են, պետք են, ու հիմա մենք հիմնական խոսում ենք խտրականության դեմ օրենքի ընդունման մասին, որը արդեն երկար տարիներ է, որ դեռ չի ընդունվել եւ դա մեծ բաց է, բայց միայն օրենքներով չենք կարող էլի առաջ գնալ, ավելի շատ նաեւ հենց հասարակության վերաբերմունքի փոփոխությունն է, այդ կարծրատիպերի քանդումը։ Ինչպես եք վերաբերվում LGBT անցած։ Բացասական։ Շատ կարևորում եմ խտրականության թեմ օրենքը, որ շատ երկար ցկցկվում է, եւ ինձ թվում է դա շատ կարևոր թեր կխաղա, մասնավորապես եթե մենք այնտեղ կարողանանք նշենք, որ որ խումբերի համար է եւ ինչ հիմքի վրա եղած է նաեւ խտրականությունը, ասենք ընտերային ինքնության, սերական կողմնորոշման, տարբեր սերական քարակտերիստիկաների հետ կապված, ինձ թվում է շատ կարևոր է այդ օրենքի մեջ նշվի այդ ամեն ինչը, որբեսի օրենք կարողանա ծառայի իր նպատակը։ Մասնավորապես միջև հիմա լուծված չի գենդեր իրավական փոփոխությունը, այսինքն անձնագրում մարդ ինքը պետք է ընտրի իր գենդերը, իր սեռը, թե ինչ սեռով պետք է իր անձնագիր իրան տրամադրվի, եւ հաճախակի տրանսգենդեր անձին ենթարկվում են խտրականության տարբեր վայրերում, այդ թվում նաեւ օդանավակայաններում, բանկերում եւ մի շարք այլ պետական եւ ոչ պետական կառույցներում, որտեղ իրենցից խնդրում են անձնագիր։ Ես կարծում եմ, որ միայն օրենքներով հնարավոր չի փոխել, որովհետեւ մենք տարբեր ոլորտներում ունենք բազմաթիվ օրենքներ, որոնք թվում է թե այդքան էլ վատը չեն, իսկ առանձին դեպքերում շատ լավն են, բայց իրական կյանքում իրանք չեն աշխատում։ Չեն աշխատում, որովհետեւ այդ օրենքները աշխատացնող մարդիկ կրողը չեն այդ գաղափարները։ Ակնհայտ է, օրինակ արդարդացան ոլորտում շատ ու շատ այդ պաշտոններ զբաղեցնող մարդիկ այդպիսին չեն։ Ու դա մենք զգում ենք համարաթե ամեն օր, եթե առիթա լինում առնչվելու։ Դա շատ շատ ծանր է, սկսած քննիչներից, դատախազներից, այդ թվում նաև դատավորներից, ինքը ինչը երևի թե ամենացավալին է, որտեղ վերջո արդարդացություն իրականացնող մարդը չի կարող լինել հոմոֆոբ, չի կարող լինել ոչ տոլերանտ, այլ տեսը, այլ այսպես մտածելակերպ, աշխարհահայաց, կապրելակերպ ունեցող մարդկանց նկատմամբ իր խնդիրը լրիվ ուրիշ բանի մեջ։ Որպես իրավապաշտպան, բարձրաձայնելով LGBT-ի քանձանց խնդիրները, ի՞նչ խոչընդոտների եք բախվում։ Հիմնական վերաբերմունքը այսպիսինն է, որ
ինչ ես խոսում այդ մարդկանց մասին, չգիտեմ, խոսում ես խնդրի մասին, խոսի օրինակ սեռական բռնության մասին, ինչ պարտադիր է առանձին նշել ես մարդկանց, չգիտեմ, ինչ լինում է, թող դռների ներսում լինի, ինչ պարտադիր է մյուսներին իմանան, ինչ է կատարվում այդ մարդկանց կյանքում, չգիտեմ։ Ինչպես եք վերաբերվում ԼԳԲՏ անձանց։ Նեյտրալ։ Նեյտրալ, իսկ եթե աշխատավարում կամ ասենք սովորել գործբերումով լինի իման մարդ։ Էլի նեյտրալ։ Եթե ինքը ոնց ասեմ, սենց չի երևում իրանից, որ տենց ինքը իր համար սովորական մարդը լրիվ մեկը։ Կա ծայրահեղությունից ծայրահեղություն, կային, որ լրիվ կամ ինչ-որ խոշտանգում են, կամ էլ հակառակը պրոպագանդա են անում, երկուսն էլ նույնչափ վատ է, ինչ-որ խոսքի եկաք ինձ մոտիկացեք, չէ, ես չգիտեմ դուք ինչի եք պատկանում ձեր սեռական կողմնորոշումը, ուղղակի մենք խոսում ենք հիմա ու ինձ նույնիսկ չի էլ հետաքրքրում, այդ նույն ձև, եթե մարդը իր ասենց կողմնորոշումը կամ ցանկացած այլ բան չի կարոզում մյուս մեկին, թող անի ինչ ուզում է։ Իհարկե շատ են խտրականացնում, շատ հարցակվում են վրաս, խոսեմ կամ չխոսեմ, մեկա հարցակվում են վրաս եւ մասնավորապես ոչ թե միանգանաց իրավունքների, բայց եւ որ LGBT մարդկանց խնդիրներն են բարձրացնում ու ինձ որ բան են անում, label են անում որպես ընտանիք կանթող, այսպես ասած այլասերվածություն տարածող, երեխաներին ասենք սովորացնել, ասենք սերական ոչ ճիշտ ասենք կողմնորոշում ունենալ, ամեն տեսակի այս տարիների ընթացքում ամեն տեսակի անունների արժանացել եմ, թե offline, թե online, անընդհատ։ Կուզեի անդրադառնալ դրան, որ շատ անգամ, երբ որ գնոջ մասին ենք խոսում, մենք տեսնում ենք երևի մի տեսակին, հայ գին, մայր, շատ անգամ քույր ու վերջ, բայց ես ուզում եմ հիշացնեմ, որ մենք նաև միայնակ մայրերն ենք, մենք նաև երեխա գործած բանակում մայրերն ենք, մենք նաև մայր չուզեցողներն ենք, մայր դառնալ չուզեցողներն ենք, մենք նաև դարեցներն ենք, մենք նաև տրանս կանայք ենք, նաև լեսբիան և բիսեքսուալ կանայք ենք, որ ուզում ենք կամ չենք ուզում երեխա որդեգրել կամ ունենալ։ Իրավունքի կողմը համագործակցում է մի շարք պետական մարմինների հետ, առողջապահության նախարարություն, արդարադատության նախարարություն, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ և մի շարք այլ հաստատությունների հետ, տեղեկացնելով, փորձելով ընդհանուր լուծումներ գտնել այս ամբողջ խնդիրների։ Սովորաբար ովքեր են առաջինը թիրախավորվում հասարակության կողմից, առհասարակ հոմոֆոբ, տրանսֆոբ անձանց կողմից, առաջին իրավապաշտպանները, որովհետև հենց իրենք են անընդհատ բախվում այդ խնդիրներին, անընդհատ իրենք են բարձրաձայնում այդ խնդիրները, ու ցավոք սրտի մինչև հիմա ես բախվում եմ ատելության խոսքի, տարբերակումների, ես դրսում ինձ հանգիստ չեմ զգում։ Ընդհանրապես երկար տարիներ, ինչ որ ես այս ոլորտում եմ, միշտ այդ խտրականությունը եղել է, հատկապես իհարկե LGBTQ անձանց նկատմամբ, բայց նաև այն մարդկանց, ովքեր սատարում են, խոսում են, պաշտպանում են, այդ խտրականությունը միշտ եղել է։ Նույնիսկ խտրականություն չի, դա ինչ որ ատելության խոսք է, դա վառելու, սպանելու կոչեր են, որ բոլորս հանդիպել ենք, շատ անհեթեթ ինչ որ վերաբերմունք է եւ անհասկանալի է զայրույթը, ճիշտն ասած ինձ համար։ Ինչպես եք վերաբերվում ԼԳԲՏ անձանց։ Միանշանակ բացասական։ Ինչո՞վ է մահկոցած։ Մեր հայ լինելով հայ մարդիկ չեմ կարծում, որ կարող են իրենց զայրությամբ, իրենց պատմությամբ, իրենց բնույթով պայմանավորված ինչ որ դրական արձագանք են այդ տեսակի մարդկանց։ Իմ կարծիքով իրենք ուղղակի հոգեկան շեղվածություն ունեն, բժշկի օգնության կարիք։ Իսկ աշխատավարում կամ գործի բնույթով հանդիպել եք նման մարդկանց։ Ոչ, երբևէ չեմ հանդիպել ու չի ցանկանում։ Չի ցան։ Այո։ Իսկ գիտեք ինչպես է բացվում հապաղումը, ասեք։ Չէ, անկեղծոսած չգիտեմ, չեմ ուզում ծանոթանալ։ Դա հիմնականում ապելության խոսքն է, դա այսպես անգամ սպառնալիքի աստիճանի հասնող իրավիճակ է, երբ հնչում են տարբեր սպառնալիքներ, չհասկանալու, չընդունելու, բայց դրա լուծումը ես ինքս ինձ համար գտել եմ, որովհետև մարդիկ տարբեր են ու այդ տարբերվող մարդկանց հետ միշտ պետք է խոսել։ Եթե որ դու խոսում ես բացատրում, կան իհարկե այդպես արտարոց դեպքեր, որ չեն կարողանում սկզբունքորեն չեմ ի վիճակի չեն այլ տեսակետ ընդունելու, բայց մարդկանց մի զգալի մասի հետ, եթե խոսում ես, աշխատում ես, բացատրում ես, ի վերջո ինչ որ հանգրվա
բանի նվազագույն տոլերանտության գաղափարը հնարավոր է լինում բացատրել մարդկանց։ Ուղղակի դու պիտի բացատրես ամեն մեկին իր համար հասկանալի լեզվով։ Այդ դրա մեր ամենամեծ դժվարությունն է, որը մենք ունենք։ Ուզում եմ հիշեցնել 2019 թվականին իմ ազգային ժողովի ելույթից հետո ինչ տեղի ունեցավ։ Այդ թվում նաև այն անձինք, որոնք որ ազգային ժողովում օրենք են ընդունում մարդկանց համար, այդ մարդիկ ատելություն էին քարոզում, ատելության կոչեր էին հնչեցնում հենց իրավապաշտպանի նկատմամբ։ Այդ վիրավորված մարդու կեցվածք ընդունելը դարձրել են կենսակերպ եւ իրենց հարցերը լուծելու միջոց։ Մարգավաճ Հայաստանը մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանի գլխավորությամբ սկզբունքորեն դեմ է մեր արժեհամակարգը սասանող ցանկացած նախաձեռնության ադաթով, ավանդույթով, դաստիարակությամբ, հավատքով, եկեղեցիով, դա մեր համար անընդունելի է, եւ ոնց որ միշտ եղել է, որ ասենք թե դա արատ է, արատը մենք պետք է ոնց որ եղել է թակում պահել, թակում պետք է պահեն, մենք երբեք ու երբեք հնարություն չենք տալու, թույլ չենք տալու դա տարածվելու կամ օրինական ուժ ստանալու։ Իրավապաշտպանը շատ խոչընդոտների է բախվում, սա է իրավապաշտպանի կյանքը, բախվել անընդհատ խտրականության, սակայն չվախենալ։ Իհարկե հիմա ավելի լավ ենք հասկանում, որ շատ քաղաքական նպատակներ այդ ամեն ինչը նաև հետապնդում, բայց այդ ավելի շատ այդ ատելության եւ ոչնչացնելու ինչ որ կոչեր են էլի նույնիսկ ոչ միայն խտրականության։ Ոնցը մարդկանց համար ավելի հեշտ է իրականում թաքցնել իրանց ռեալ իրական վերաբերմունքը LGBT+ մարդկանց նկատմամբ, անգամ եթե օրինակ մասնագետների խումբ են, անգամ եթե դու ինչ որ հիմնախնդրից ես խոսում, քան իրական իրենց վերաբերմունքը արտահայտեն, ու նաև կա, որ արդեն զգում ես, որ քեզ չեն լսում, հետո խոստակցություն ա գնում այն մասին, որ դե ախր դա սխալ ա, դա ինչ որ ավելորդ մի հատ ինչ որ մի հատ երևույթ ա, որ փչացնում ա մեր ավանդական հայ հասարակության արժեքները, առաջին հայացքից ընդ իմենք երեխայակենտրոն, կնամեծար, ավանդապաշտ հասարակություն ենք, բայց որ սկսում ես խոսել, թե ինչ բռնության դեպքեր կան մեր հասարակությունում կանանց ու երեխեքի նկատմամբ, արդեն խոսակցությունները ուղղակի կորում են, բայց հիմնական բանը դա է, որ առաջին հայացքից լրացնում են, որ մի խոսի այդ թեմայի մասին, փորձի շրջանցես, այդքան կարևոր չի այդ թեման։ Պետությունը որպես կառույց, ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկի ապահովելու LGBTQ անձանց անվտանգությունը։ Ну, ինչքանով որ առնչվել եմ նաև տարբեր դեպքերի հետ, ինձ թվում է իհարկե ինչպես խոսեցինք օրենքների, հատկապես ընդունումն է, որոնք կպաշտպանեն արդեն օրենսդրական տեսանկյունից, բայց նաև շատ լուրջ վերաբերմունք հենց օրինապահ մարմիններին, հա, այսինքն ոստիկանություն, քնչական կոմիտե, դատախազություն, այս բոլոր մարդիկ, ովքեր պետք է որ կառույցները, որոնք պետք է զբաղվեն այս հարցերի քննման, դա այդ որ խոսում ենք ատելության խոսքի, այդ կոչերի սպանելու եւ այլ, չունեն բավարար պատրաստվածություն հիմնականում կամ իրենք էլ ունեն այդ կարծրատիպային մոտեցումը, եւ շատ դեպքերում հենց այդտեղից է սկսվում, որ մարդը նույնիսկ չի ուզում դիմի, եթե իրեն սպառնում են կամ, հա, վիրավորել են կամ հարցակվում են իրա վրա։ Բոլորը նույն հնարավորությունները պետք է ունենան, այսինքն ամեն ինչից բռնելով աշխատաշուկայում բեչե տարբերություններ թրվի, սոցիալական ոլորտում, գրթության ոլորտում ոչ մի ամբողջ ամեն տեսակի դիսկրիմինացիաները պետք է դուրս գան եւ պաշտպանված լինեն LGBT անձանք, ոչ LGBT անձիկ, բոլորը հավասարորեն ունենան այդ հնարավորությունները։ Ամեն ինչ որ տրվել է ընդհանրապես մարդուն, նույն ցևով հասանելի լինի, ընտանիք, ամուսնություն, երեխա ունենալ, երեխա որդեգրել, այդ ամենը ինձ թվում է մենք շատ անգամ որպես տենց սովորական բան ենք նայում, բայց պետք է հասկանալ նաև, որ ապրում են մեր հասարակության մեջ մարդիկ, որ չունեն այդ ամենա բարձ, ասենք, այդ իրավունքների կամ հնարավորությունների, ու շատ դժվարացած է, ու այստեղ պետությունն է, որ սկսում է ինքը այդ հնարավորությունները ստեղծել, այդ կարծրատիպերը կոտրել հասարակության մեջ։ Պետության պարտավորությունը այստեղ շատ մեծ է։ Նախ, հասարակությունը չի կարող իր վերաբերմունքը փոխել իչոր երևույթի նկատմամբ, քանի չկա պետական քաղաքականություն դրա հետ կապված, որովհետև հասարակության լայն շերտերին իրազեկող պետությունն է։ Օրինակ հասարակական կազմակերպությունը չի կարող բոլոր մարդկանց առնչվել, անդադար ինչ-որ իրազեկել,
անընդհատ բոլորին համար հասանելի լինել կամ ինքը կարողանա հասնի այդ մարդկանց։ Իրականությունը այդպիսինն է։ Օրինակ պետական կառույցի ներկայացուցիչները իրենք շատ ավելի հասանելիություն են հասարակության լայն շերտերի, սկսած մի սոցիալական աշխատող։ Ես ինքս հասարակական կազմակերպության սոցիալական աշխատող եմ, ու լիքը դռներ կան, որ ինձ համար փակ են, բայց պետական սոցիալական աշխատողի համար պետական կառույցի բաց են, ինքը կարող է թաքի դուռը մտնի ներս, տեսնի ընտանիքում ինչ է կատարվում կամ չգիտեմ։ Այսինքն sense լիքը կարևոր բաներ կան, որ պետական կարգավորման կարիք ունեն։ Ինչ պիտի անի իշխանությունը, ես կարծում նախ եւ առաջ հրաժարվի այդ ապելության խոսքից առհասարակ, որովհետեւ ինքը անպայման գեներացվում է ու տարբեր ուղություններով է գնում եւ հետագայում անդրադառնում է բոլորի վրա, անկախ մեր տարբերություններից ինչ որ հարցերում։ Բայց նաեւ ինքը պիտի դադարեցնի իր բառապաշարում, իր վարքագծում ու նաեւ իր մտածելակերպում թիրախավորել LGBT անձանց, որովհետև ես հիշում եմ, թե ինչպես էին թվացյալ լիբերալ, այսպես կոչված կուսակցությունները ընտրություններից մեկի ժամանակ իրար վիրավորելու նպատակով օգտագործում LGBT մարդկանց, այսպես բաները, հա, իրենց կարծիքով պիտակավորում էին միմյանց։ Այսինքն ամենալիբերալ թվացող կուսակցությունները կամ քաղաքական գործիչները իրականում այդպեսին չեն։ Պետությունը պարտավոր է յուրաքանչյուր քաղաքացու հարցերը լուծել, քանի որ պետությունն է հովանավորը քաղաքացու։ Ինչպես եվրոպական եւ ամերիկան երկրներում մարդը բարձրագույն արժեք է, այնպես էլ պետք է Հայաստանում լինի։ Ցավոք սրտի, համանդրությամբ ամրագրված, որ մարդը բարձրագույն արժեք է Հայաստանի Հանրապետությունում, ոտնահարվում է։ Նույն LGBT+ մարդը չունի ապահովության զգացում, ինքը գիտի, որ անգամ եթե իր նկատմամբ ամենադաժան վերաբերմունքն է, անգամ եթե ինքը ենթարկվել է բռնության, ինչ-որ շանտաժի, ոտնահարվելն իր տարբեր իրավունքներ, եթե այդ մարդը գիտի, որ ինքը չի կարողանա գնալ ինչ-որ կառույց, օրինակ իրավապահ, ինչ-որ համակարգի դիմի, ինչ-որ կառույցի դիմի, պահանջելով այդ արդարությունը, ինքը գիտի, որ ինքը իմաստ չունի, որ գնա երբեմն, որովհետև կարող է գնա դիմի ինչ-որ կառույցի ու երակի, քարակի անգամ նորից ենթարկվի խտրականության մի հատ էլ մեղադրական վերաբերմունքի։ Այսինքն, այստեղ ոչ թե մի կամ երկու կամ մի քանի 100 ինչ-որ մարդկանց խղճի հաշվի ինչ-որ գործողությունների մասին, այլ հստակ ինչ-որ կրթության, գիտելիքի, ինչ-որ sense մակարդակի մասին է, որը իրոք պետության ինչ-որ ուսերին է դրված այդ պարտականությունը։ Հասարակությունը չի ընդունում LGBT-ի քանզանց, որովհետև ճիշտ տեղեկատվություն չունի LGBT-ի քանզանց մասին։ Ու ցավոք սրտի պետությունը չի կարողանում իր ջանքերը ներդնել, լուծել այս ամբողջ խնդիրները։ Առաջինը պետք է սկսեն կրթությունից։ Հանրակրթական դպրոցներում պետք է մտցվի LGBT-ի քանզանց թեմաները, գենդերային ինքնության և սեռական կողմնորոշվածության մասին։ Բուհական հաստատությունները նույնպես, և մենք պետք է համագործակցենք պետության հետ, կառավարության հետ եւ այլ մարմինների հետ, որպիսի այս հարցերը բարձրաձայնվեն ու լուծումներ ստանան։ Այս թեման շարունակելով, կառավարությունը ինչ որ քայլեր ձեռնարկում է քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ քննարկելու տարբեր հարցեր կամ համագործակցելու նպատակով։ Ձևական առումով այո, որովհետև բազմաթիվ հանդիպումներ են կազմակերպվում, քննարկումներ, տարբեր խորհուրդներ են ստեղծվել, հանձնաժողովներ են ստեղծվել, բայց այդ բոլոր հանձնաժողովները զուտ, ինչպես ես հաճախ ասում եմ, դա գեղեցիկ փաթեթավորումն է իրականության մեջ, արդյունք, product որպես այդպեսին, հա, մենք չենք կարողանում ստանալ, եւ ավելին շատ մեծ ցավ եմ ասում, բայց հեղափոխական գաղափարներով եկած իշխանությունը ինքը եւս սկսեց կտրվել իրականությունից, սկսեց կտրվել եւ չօգտագործել այն ռեսուրսը, որը ունի քաղ հասարակությունը, որովհետեւ մենք այնպիսի խնդիրներ ունենք մեր երկրում, որոնք հնարավոր չի լուծի միայն իշխանությունը, դա ուղղակի հնարավոր չէ։ Մենք համատեղ, միասին համագործակցելով բազմաթիվ ոլորտի խնդիրներ պիտի լուծենք, բայց այդ կապը ցավալիորեն կտրված է։ Չեմ կարծում, որ պետությունը ինչ-որ հստակ գործողություններ է կատարում, որպեսզի ապահովի LGBT+ մարդու ազատ կյանքի հնարավորությունը մեր երկրում, անկեղծ ասած, որովհետև ոնց որ խոսքի սկզբում ասացի, պետության ներկայացուցիչները տարբեր կառույց մակարդակների, հա, սկսած տեղականից մինչև ինչ գիտեմ, ինչ ուրիշ իշխանություն,
միջին վիճակագրական մարդիկ են, ովքեր որոշակի վերաբերմունք ունեն, ու չկա, որ ես օրինակ վստահությամբ ասեմ, որ այս օրենքը շատ գենդերազգային է, հա, իր մեջ ներառում է LGBT մարդու օրինակ, հա, LGBT մարդու իրավունքների հետ կապված ինչ-որ կետեր։ Չէ, իրականում ամբողջ համակարգը հետերոնորմատիվ սկզբունքներով կազմված ինչ-որ մի հատ բան է։ Ինչքանով որ ես տեղյակ եմ, մենք մաս չենք կազմում օրինակ այդ խտրականության դեմ կոալիցիայի, բայց դա այլ գործընկեր կազմակերպությունները կազմում են, այդ տեսանկյունից որպես կոալիցիա ավելի հնարավորություն կա ադվոկացիա անելու, համագործակցելու, որոշ գիտեմ համագործակցություն կա նաև տարբեր նախարարությունների հետ, ինչքան գիտեմ, բայց տենց որ հենց ինչ-որ հատուկ տենց լինի համագործակցություն այս թեմայի շուրջ, ես չգիտեմ, չեմ, տեղյակ չեմ։ Որոշ ոլորտներում ձեռնարկում է, որոշ ոլորտներում ոչ, մեկ-մեկ վախենում է, որտև շատ սենց աստվում է հասարակության մտածելակերպից, վախեր ունե ինքն էլ, մեկ-մեկ գիտեք ոլորտներ կա մարդու իրավունքներում, որ ապահով ոլորտներ են, որ բոլորը շատ հանգիստ խոսում են տրամասին, որու մեջ մտնում է սենք օրինակ հավասար աշխատելու իրավունք, կամ չգիտեմ կոռուպցիայի թեմ բայկար, կամ տարբեր բաներ, բայց կա ոլորտներ, որ բեդությունը մի քիչ վախենում է դրա մեջ ավելի ներդրումանի ու ավելի անդրադառնա, վախենալով որ հասարակության մեծ մասը ինչ կարող է ասի իրան, եւ LGBT մարդկանց իրավունքների պաշտպանությունը այդ ոլորտի մեջ է մտնում։ Իրոք շատ կարող է մի քիչ շատ խիստ անջում, բայց իրոք պետությունը ոչ մի բան, ես չեմ նկատել որ պետությունը ինչ որ բան է անում համագործակցելու հետ կապված, օրինակ եթե կարանք ասենք որ մեր երկրում կան հասարակական կազմակերպություններ, ովքեր բարձրացնում են LGBT+ մարդկանց իրավունքների մասին, չէ՞, կամ բացի հենց կոնկրետ LGBT+ մարդկանց իրավունքներից խոսում են տարբեր հիմնախնդիրներից, թեշտելով, որ այս մարդիկ ևս ունեն այդ հիմնախնդիրները, որոշ առումով կրում են։ Բեդությունը խուսափում է որոշ քայլերից, բայց անելիք շատ ունի ու բարդավորություններ շատ ունի, որ չի անում։ Մեզ կմնա, որ մենք շատ ավելի բարդացնենք, որ դա արվի։ Ես երբևէ չեմ լսել ինչ-որ պետական իրազեկիչ ծրագրի մասին, որ տարբեր նույն առաջին օգնությունը բուժ հաստատությունների, ասենք առաջին օգնություն տրամադրող բուժ աշխատողների հետ ինչ-որ վերապատրաստում գնա, որ իրենք հասկանան, թե X պարագայում ինչ գործողություն կարան անեն։ Ըստ ձեզ, ամենամեծ մարտահրավերները, որոնց հանդիպում են LGBT-ի քանձիկ, որոնք են դրանք։ Դե, ինձ թվում է ամենավատիցը սկսենք բռնությունը, այդ բռնության վախը, նույնիսկ եթե բռնություն չի լինում ֆիզիկապես, բայց այդ քաղապարը, որ դու անընդհատ կարաս բռնության ենթարկվես, որտեղ դու դարբերվում ես մնացածի։ Դե միան նշանակ այդ վերաբերմունքը հասարակության, ոչ իհարկե բոլորի, բայց ընդհանուր առմամբ կա այդ վերաբերմունքը, այդ անապահով զգալը հասարակությունում, որտեղ տարբեր նաև տեսնում ենք, լսում ենք դեպքեր, տեղյակ ենք ինչա կատարվում, շատ ինձ թվում է ընդհանուր այդ ոչ անապահովության զգացումն է մեր հասարակությունում, ապրելու, գոյատևելու, ինչ-որ բան անել, ուզենալու, եթե այո լուր մնա այդ մարդը, ոչ մի բան չանի, ոչ մի տեղ չերևա, մի գուցե և հա տենց որ, այդ հենց որ սկսի խոսել իրա իրավունքների մասին, իրա ընդհանրապես գոյության մասին, ինչ-որ կազմակերպությունների հատկապես հա միջոցով, այդտեղ ինձ թվում է շատ ավելի կբախվի այդ խտրականության և այդ ատելության խոսքին։ Կարծատիպերով ապրող հասարակության մեջ չհասկացված լինելը, թեպետ երևի թե իրենք ավելի ճիշտ կասեն այդ որտեղ են իրենց հիմնական խնդիրները, բայց ես կարծում չհասկացված լինել, որտեղ մնացած հարցերը կարծես թե այնպես տեխնիկական են, ավելի շատ լուծվող հարցեր են, երբ մարդուն որպես մարդ, որպես էակ չեն ընկալում ու դրա հիմքում դրված են շատ ու շատ կարծրատիպեր, որոնք շատ վաղուց արդեն պիտի կոտրված լինեին, այդ դա իրապես խնդիր է մարդու համար։ Մենք տրանսերի մոտ շատ ավելի, որ ասենք այդ աշխատանք գտնելը, ուսուցումը, սովորական գնալ շուկայից մի բան վերցնելը, Երևանը տեսանելի լինելը հասարակության մեջ, արդեն այդ ուրիշ խնդիր է։ Այն մեկը, որ ավելի տեսանելի չի դարբերվում, այսպես ասած, ընդհանուր mass-ից, կամ որ իրենք ինչ-որ հասարակությունը որակում է որպես նորմալ, որ չէ, ավելի կարող է նվազ իր մոտ աստի այդ ամեն ինչը։ Ցավոք, խոչընդոտները LGBT+ մարդու կյանքում շատ են ու տարբեր մակարդակներում են, տարբեր
համակարգերում են, սկսած օրինակ առողջապահական համակարգից, մինչև կրթական համակարգ, բոլոր համակարգերի փնջով հանդերձ, բայց շատ կարևոր է այն, որ LGBT+ մարդը ինքը հնարավորություն ունի խոսելու իր նկատմամբ կատարված անարդար ինչ-որ գործողությունների մասին, բռնության մասին, հանցագործությունների մասին։ LGBT-ի քանզիք ենթարկվում են խարանի խտրականության, տարատեսակ մարտահրավերների, կրկին անգամ ասեմ, մանկապարտեզում, դպրոցում, համալսարանում, փողոցում, բանկում, օդանավակայանում, բոլոր տեղերում։ Մեր պետությունը այս սկզբունքով աշխատում, մինչև մի խումբ մարդիկ իրանց հիմնախնդիրը չեն դնում սեղանի առաջ, սեղանի վրա ու ոնց որ հրում դեպի պետության, ինքը երբեք չի քննարկում այդ թեման։ Այն ամեն ինչը, որ դրվել է տարիներ շարունակ, որ պետք է այսպես ապրես, այս հագուստը տղային, այս հագուստը կնոջը, աղջիկանը, դու դրանից դուրս ես գալիս, մարդիկ սկսում են քեզ խտրականացնել, որովհետև դու տարբերվող ես, այ այս ամբողջ մարտահրավերներն է, այս ամբողջ խնդիրներն է, որ պետք է մենք լուծում տանք սրան։ Մենք որպես իրավապաշտպան եւ հասարակական կազմակերպության աշխատակիցներ եւ հասարակության անդամ պետք է կարողանանք լուծում տալ ցանկացած բռնության խտրականության տարբերակումների, այսինքն մենք հավասար ենք բոլորին։ Պետք է վերադառնանք նորից սահմանադրության հետեւյալ կետ՝ մարդը բարձրագույն արժեք է, ազատ է իր ծնված օրվանից։ Ես եմ պատրաստվում երկու օգու ծբխեմ, ազնվությամբ, ուղիղ եթերով եմ ծբխել, ոստիկանը գտան ինձ, ժողովուրդ, ազնվությամբ։ Նայեք, նայեք ինչ եմ անում ես սրան հիմա, ուշադի նայեք, մենակ կարևորը կարատեզ չլինի, սկոլկը ստոյդ? Հայես, բա ինչ ես անում ստեք, լավըդ, հեն արա։ Վերջին տարիների ընթացքում բռնության դեպքերը ավելացել են թե նվազել, ինչպիսի դինամիկա ունենք։ Ճիշտն ասած, ես չեմ կարող այդ հարցը միշտ որ տալիս են նաև կանանց նկատմամբ բռնության, շատ դժվար է պատասխանել, որտեղ վերջին տարիներին ու գոնե 10 տարին շատ ավելի է խոսվում, ինչպես որ նշեցիք, եւ դա հնարավոր է պատճառ լինի նրան, որ ավելի շատ դեպքեր լինեն։ Հստակ ստատիստիկա ես կարծում եմ որևէ մեկը չունի, որովհետեւ շատ ու շատ դեպքերում մարդիկ չեն ուզում դիմել բռնության, գնալ այդ բռնության հետքերով։ Ի վիճակի չեն բռնությանը ենթարկվելուց հետո, տարբեր տեսակի բռնությունների ենթարկվելուց հետո, ի վիճակի չեն նաև բախվել այդ ինչ որ ես սկզբից ասում էի համակարգի վերաբերմունքին, իրենց նկատմամբ վերաբերմունքին, դա նորից ասեմ, սկսած քննիչներից ու այս վերջի իրադարձությունները, որոնք տեղի ունեցան նաև հայտնի փաբի դեպքերը, հա, ու այնտեղ եղել են նաև LGBT մարդիկ, որոնք խնդիրներ են ունեցել, ու նաև հետոքնչական մարմիններում են խնդիրներ ունեցել։ Իրականում չեմ կարող ասել աճել է թե նվազել է, կարամ ասեմ, որ մարդիկ սկսել են խոսել իրանց նկատմամբ կատարված բռնության դեպքերի մասին, ինձ թվում է նույն կերպով եղել է նաև նախկինում։ Ուղղակի հիմա մի փոքր մարդիկ ավելի են սկսել իրազեկվել մարդու իրավունքների մասին, գոնե գիտեն, որ կան ինչ-որ կառույցներ, որ ովքեր կարան լսեն իրանց հիմնախնդրի մասին, կամ առհասարակ կան ինչ-որ միջավայր, որտեղ իրեն կարող են խոսել այդ խնդիրների մասին, մի քիչ երևի իրազեկվելության մակարդակն է փոխվել, ու մարդիկ սկսել են ավելի ազատ զգալ այդ առումով։ Միանշանակ կարող եմ ասել, տեսանելիությունը վերջի 4 տարում բարձրացվել է LGBT-ի քանզած, որովհետև սրա մասին խոսում են իրավապաշտպանները, սրա մասին խոսում են հասարակական կազմակերպության ներկայացուցիչները, ակտիվիստները, եւ ավելի տեսանելի է ամբողջ խնդիրները, եթե մենք հետ գնանք տարիներ առաջ, վախենում էին սրա մասին խոսելու։ Բայց հիմա այդ վախի մտնոլորտը չկա։ Սակայն խտրականությունը մեծ, բռնությունը մեծ թափ է առել։ Այսինքն, ինչքան տեսանելի է լինում, այնքան էլ բռնության են ենթարկում։ Քանի դեռ կա անպատճելիության զգացողությունը, իսկ դա միշտ է եղել, որովհետև LGBT+ մարդը մեր հասարակությունում չի համարվում շատ կոպիտ կասեմ, բայց արժեք ունեցող ինչ-որ մեկը, ու իրավունքների համար պետքա պայքարել։ Հիմա դենց տպավորությունա, որ ավելի շատացել են, բայց կարող է եւ չեն շատացել, ասենք մի շատ էին եղել, ուղղակի մենք չենք լսում դրա մասին։ Հիմա մեդիայի մեջ էլ շատ ավելի դեպքերի մասին խոսում են, դրա համար մի քիչ դժվարանում են, բայց մի բան կա, որ ավելի տեսանելի են, այսինքն մենք ավելի ենք լսում,
տեսնում ենք խնդիրը գա, չեն կարա այլևս ասենք, գիտեք, չէ, դենց բան չկա մեր մոտ Հայաստանում, ամեն ինչ նորմալ է եւ այլն, էլ չեն կարա դենց ասենք, որտեվ իրոք դեպքեր կան ու հավական են այդ դեպքերը։ Մի դեպք նույնիսկ եթե լինի, ինքը շատ է արդեն։ Պետությունը որ պետք է օրինակ ինչ որ կետեր ներառի իր ինչ որ օրենքների մեջ, զուտ որպես սովորական մարդու իրավունք, որը որ պետք է ոնց որ իրացնել։ Քանի դեռ այդ կետը չկա, քանի դեռ կա անպատճելիության զգացումը, երբ որ օրինակ մի խումբ մարդիկ, օրինակ տասնյակ հարյուրավոր դեպքեր կան, որ LGBT+ մարդուն ենթարկում են ֆիզիկական ծանրագույն կամ սեռական ինչ որ ծանրագույն բռնության, տնտեսական շահագործման, հոգեբանական բռնության մասին ուղղակի չեմ խոսում, կամ բռնության լիկալ ենթասենս դրսևորումներով, բայց մարդիկ գիտեն, որ իրենք չեն պատժելու, որովհետև նախ հասարակության մեջ կա վերաբերվում, որ ինչ է լինի բռնության ենթարկվող մարդն ամեղավոր, պլյուս եթե այդ մարդը LGBT+ մարդ է, ուրեմն հաստատ ինքը հաստատ մի բան արած է եղել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրավունք ունի, անկախ սեռական կողմնորոշվածությունից եւ գենդերային ինքնությունից եւ այլ հատկանիշներից, իրավունք ունի ապրելու ազատ երկրում, որտեղ բռնությունը եւ խտրականությունը տեղ պետքա չունենան։ Ես կարծում եմ, որ մենք գուցե ունենանք թվերի աճ, բայց դա լինի նաև նրա հաշվին, որ շատ մարդիկ նաև գիտակցում են, որ չպայքարելով, հնարավոր չխոսելով խնդիրների մասին, դրա դեմ չպայքարելով, ոչ թե ողոքելով, տենց նեղվելով, նեղանալով, գնալով տանը այդ խնդիրներ լուծելով կընկերների հետ, այդպես չի լուծվում։ Այսինքն համակարգային պիտի լուծվեն խնդիրները։ Եթե բռնությունը ընդունելի չի, ուրեմն ինքն ընդունելու չի որևէ տարբերակով։ Կազմակերպներ, որոնք զբաղվում են LGBT անձանց պաշտպանությամբ, եւս հայտնում են աճի մասին, բայց արդյոք դա պատճառ է, որ դեպքերն են աճում, թե ուղակի մարդիկ ավելի իրազեկված են, ճիշտն ասած չեմ կարող պատասխանել այդ հարցին, ինձ թվում է ոչ ոք չի կարող, որտեղ մենք չգիտենք 10 տարի, 15 տարի առաջ որտեղ կարող էր մարդը դիմել։ Այդ փերը շատ անգամ կովրայա թրված, որպես LGBT անձ, որ դու անընդհատ պաշտպանվես, անընդհատ զգուշ լինես։ Իրականության մեջ մենք պիտի հասնենք դրան, բոլորս միասին, ինձ թվում է միայն մի խումբի կորցը չի դա։ Միասնականը, որտեղ բոլորի խնդիրները ամենու վրա բոլոր, եթե հասարակության մեջ բռնության դեպքեր կան, լինի կանանց անդեպ, լինի LGBT կանանց, տրանսերի եւ այլն, այդ բոլորի վրա է ազդում։ Բոլորի, ասենք, իրավիճակը վադանում է։ Դրա համար մենք բոլորով դի աշխատենք, որ ոչ թե որ LGBT մարդիկ իրենք իրենց պաշտպանեն, բայց կարիքը չունենան պաշտպանվելու։ Այսինքն այդքան ազատ ու հանգիստ լինի ու պաշտպանված սկան ամեն մեկը, որ իրենք կարողանան լիարժեք մարդ ապրեն այս հասարակության մեջ։ Ինչքան շատ մարդիկ են դրա մասին խոսում, այդքան պետությունը ճարչունի։ Լավ, մի տասնամյակ, երկու տասնամյակ, ինչքան կարա ինքը ուշադրություն չդարձնի։ Հետո կա նաև միջազգային կառույցների ներկայությունը, ովքեր որոշակի պարտավորություն են ստեղծում, օրինակ պետության համար կոնը ձևական ուշադրություն դարձնելու ինչ-որ խնդիրների վրա։ Միանշանակ աճելաբռնությունները, հենց տրանսգենդեր անձանց նկատմամբ, եւ օրը ցերեկով եւ գիշերով բռնության են ենթարկվում տրանս անձիկ։ Իրենք պիտի հասկանան, հա, եթե ինքը պատրաստ է այդ ուժեղ այնքան, որ կարա դիմադրի, ինքը պիտի դիմադրի, որտեղ մեր դիմադրությամբ է, որ համակարգը փոխվելու է։ Միշտ էլ իմացել ենք ինչ-որ բաներ, հա, նույնիսկ ասենք այս հասարակություն մեծանալով միշտ լսել ենք հտրականության դեպքերի, այդ ատելության խոսքի մասին, բայց չի եղել որևէ կազմակերպություն կամ ինչ-որ միտեղ, որտեղ կարելի էր դիմել։ Հիմա կարծում եմ դա իհարկե շատ ավելի հատեսանելի է։ Օրինակ մի 10 տարի առաջ ասեմ, շատ հեռու չգնամ, մարդիկ չէին խոսում LGBT մարդկանց իրավունքների մասին, իսկ ով շատ քիչ էին խոսում, հա, իսկ ովքեր որ խոսում էին, շատ բացասական ձևով թիրախավորվում են։ Հիմա էլ են թիրախավորվում, հիմա էլ շատ մարդիկ չեն խոսում, բայց գոնե գիտեն, որ կան իրավապաշտպաններ, գոնե գիտեն, ինչ որ կարուսներ, ովքեր կարան դիմեն։ Ինչ խորհուրդ կտաք LGBT-ի անձանց։ Չհանձնվել, չհուսահատվել, չվախենալ, որովհետև դժվարությունները հաղթահարելը դա երևի թե մեր, այսպես պիտի լինի մեր պայքարի միակ ձևը։ Որպես անհատներ պետքա շատ ուժեղ լինեն եւ կարողանան ընտանիքի հետ, հարազատների հետ, հասարակության հետ կարողանան ստեղծել մի կամուրջ,
որտեղ եւ իրենք պետք է կրթեն հասարակության անդամներին եւ ընտանիքի անդամներին, որպեսզի ճիշտ տեղեկատվություն իմանան իրենց գենդերային եւ սեռական կողմնորոշվածության մասին։ Շարունակել պայքարել իրոք սոցիալական արդարության համար, որտեղ սա ինչ որ մի խմբին վերաբերվող հարց չի, սա մեր հասարակության ընդհանրապես այդ շատ տարբեր խմբերի մասին է։ Իրոք պետք չի վախենալ, որովհետեւ ինչքան վախենում են, ինչքան լռում են, այդքան շատ հեշտ է չնկատել մարդու խնդիրները, եթե չեն ուզում տեսնեն։ Իսկ ինչքան գոռում է մարդ խնդրի մասին, այդքան անկախ իրանից ուշադրությունը գնում է դեպի այդ թեման, հա, դեպի այդ կողմը։ Իմ խորհուրդը դա է, որ ուղղակի պետք է չվախենալ, որովհետև հասարակությունը երբեք չի սիրել իրանից տարբերվող մարդկանց, հա, ստանդարտից տարբերվող մարդկանց։ Ժողովուրդ ջան, մենք շատ բազմազան հասարակություն ենք, նույնիսկ եթե չենք ուզում դա տեսնենք, բայց շատ տարբեր մարդիկ ենք ապրում ենք այստեղ։ Ու դա պիտի ընդունենք որպես հարստություն մեր մեջ, որովհետև դա է հարուստ դարձնում մի հատ հասարակություն։ Եթե բոլորը նման լինեին, նույն ցևով հագնվեին, նույն ցևով մազերնին սանդրեին, նույն ցևով ընտանիք կազմեին, շատ ավելի սենց ցանցրացուցիչ ու ոչ հետաքրքիր դառնար այդ հասարակությունը։ Ինչու է կարևոր, հա, յուրաքանչյուր մարդու երջանիկ լինելը, որովհետև պետությունը կառուցելու համար մեծ իմաստով, հա, խնդիրը վերցնենք, պետությունը կառուցելու համար յուրաքանչյուր մարդ ինքը իր ներսում պիտի լինի ներդաշնակ, պիտի լինի երջանիկ։ Հիմա ամեն մարդ իր երջանկությունը, ներդաշնակությունը ինչ-որ մի կերպ է տեսնում, հա, ու միայն երջանիկ մարդը կարա օգտակար լինի մեծ իմաստով պետությանը, հանրությանը, մնացած բոլոր մարդկանց։ Էնպես որ ձգտեք գտնել ձեր երջանկությունը, ձեր ներդաշնակությունը, փորձեք այդ դժվարությունները հաղթահարել, չհանձնվել, որովհետև դա շատ կարևոր է։ Ինչքան մարդը իր անկալում այդ բինար համակարգի ստանդարտներից դուրս է, հետերոնորմատիվ համակարգի սկզբունքներից, այդ պատրիարխալ հասարակության իդեալական երեխայի կենտրոն ու կնամեծար սկզբունքներից ինչ որ առումով չի համապատասխանում այդ ավանդական ինչ որ մոտեցումներին, այդքան հասարակությունը սկսում է մերժել, չընկալել, վախենալ։ Իսկ ինչքան դու իրան ցույց տաս, որ գիտես, ոնց որ մենք կանք, մենք սենցն ենք, մենք չենք ընտրել լինենք սենց, մենք սենց ծնվել ենք, հիմա մենք ինչ կարանք անենք, մենք ստեղ ենք, եկեք հասկանանք ոնց անենք, որ իրար հետ լավ ապրենք։ Ասենք ես չեմ անում, այդ ինչ ա, որ ասեք… Լեսբի, գեյ, բիսեքսուալ, այլ սեռական կողմնորոշում ունեցող մարդկանց… Ես դեմ եմ, որովհետև տղեն պիտի աղջկա հետ ամուսնանա, աղջկնը տղու հետ, իսկ ապա եթե որ տղեն տղու հետ այնում, աղջկա հետ, ես էտի չեմ ընդունում։ Մենք իրականացրել ենք սոցիալական հարցումներ ճշտելու համար հասարակության կարծիքը LGBTQ-ի անձանց վերաբերյալ։ Ըստ ձեզ, ինչպիսի պատկեր ունենք, պատասխանները եղել են դրական թե բացասական։ Որպես տրանսգենդեր կին ակտիվիստ, հաճախակի ենթարկվելով խտրականության ու զգալով, հա, այս տարիների ընթացքում թե ինչա տեղ ունենում առհասարակ Հայաստանի Հանրապետությունում, ես գտնում եմ, որ բացասական կարծիք ունի հասարակությունը։ Անգամ կարող է նույն հարցին պատասխանի LGBTQ անձի ներկայացուցիչ, որը չի ցանկանում բարձրաձայնվել, հա, իր ընտանիքի խտրականության պատճառով պատասխանի, որ ես չեմ ընդունում LGBTQ անձանց։ Այս ա վախի մտնոլորտն այս այդ հասարակության կողմից ստեղծված։ Շատ մարդիկ գուցե բացասական պատասխան տան, բայց ինչու, այ որովհետև մենք ունենք այդ կարծրատիպերը, որովհետև մտավախություն կարող են ունենալ, որ հանրայնացնելու պարագայում, եթե ասեն, որ լավ են վերաբերվում, նորմալ են վերաբերվում, որևէ կերպ չեն վերաբերվում, որովհետև իրանք նույն մարդիկ են, ոնց որ մնացած բոլորը, այդ դեպքում կարող են ինչ-որ տենց դժվարություններ ունենալ, հա, իրենց նկատմամբ այդ կարծրատիպերը կարող են ինչ-որ պահի աշխատել։ Ինչպես եք վերաբերվում LGBT անձանց։ Այդ բավականին ես կարող եմ։ Հանդուրժողական։ Ես անկեղծ ասած ներեր չեմ զգանում։ Չգիտեք հապավում ոնց է բացվում։ Հապավումը գիտեմ, բայց լավ չեմ վերաբերվում, ոմա։ Իսկ եթե ասենք համացամբ փորձում դենի, ինչ-որ ձև խնդիր կառաջացնի։ Խնդիր չի առաջանա, ուղղակի կաշխատեմ շատ ուշադրություն չդարձնեմ իրենց։ Հա, շնորհակալ։ Քանի որ հասարակությունը փչացնում են։ Ուսումնական հաստատություն նման անց լինի, դա ցես ինչ-որ ձև խանգարի։ Խանգարելը չեմ, բայց չգիտեմ, չեմ ընդունում ես։ Մի չի տոկոսայի ինչ-որ թվեր ասեք։ Երևի տենց 70-30
հարաբերակցությամբ, բացասական դա ավելի շատ։ Զուտ ինձ թվում է անգամ այդ դրականի մի հստակ մասը քաղաքավարությունից ելնելով ցույց չտալու համար, ինչ որ ես շատ բացասական ինչ որ վերաբերմունք ունեմ, կարողա տենց էլ դրսևորեմ, որ դե մենք ոքի ենք, դե մարդիկ են, դե թող ապրեն իրանց համար։ Ինձ թվում է ասենց մի հատ վերաբերմունքի հստակ տոկոս կա էլի։ Ինչպես եք վերաբերում ԿԳԲ-տա անցած։ Նորմալ դրական։ Նեյտրալ։ Ինչպես եք վերաբերում ԿԳԲ-տա անցած։ Նորմալ։ Ընկերներ ունեք ԿԳԲ-տա անցած։ Կոնկրետ ընկերների շրջապատում չունեմ, բայց իրենք էլ սոցիալական մասը են կազմում, կարծում եմ նորմալ է։ Ես գուզենայի մի քիչ երևակայեի, ում տածեի, որ իդեալական հասարակության մեջ եմ գտնվում, մարդիկ շատ փոխվել են ու գասեի, որ մարդիկ պիտի ասեին, «Էդ ի՞նչ հարց է, որ տալիս ես, ոչ մի բան չկա ասենք, ոչ թրական, ոչ բացասական»։ Բայց հաստատ դենս չի, ինձ թվում է։ Չգիտեմ, ես մտածում եմ, որ մեծ մասամբ մարդիկ ավելի բացասական բաներ կասեն, վիրավորական կլինեն, նույնիսկ կարող ասենց, չգիտեմ, չայնանան, թոներնին բարձրացնեն, որ ես ինչ է, որ ասում ես, հերանան, չուզենան։ Լավ չեմ նայում, որովհետև դա իրականում լավ բան չի։ Ճիշտ չի։ Չի աշխատում, չունենամ։ Մերեք չեմ կարող պատասխանել։ Բայց ես կարծում եմ, որ մենք էական փոփոխություն ունենք, գուցե դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, համայնք այլ տեսակետ ունի, բայց ես կարծում եմ, որ մենք շատ մեծ դրական տեղաշարժ ունենք դեպի առաջ։ Ճիշտ է, դա չի լուծել մեր խնդիրները, դա չի լուծել առանձին մարդկանց խնդիրները։ Ես գոնե շփվում եմ շատ աշխատանքի բերումով տարբեր մարդկանց հետ։ Եթե անգամ, չգիտեմ, ցածր եթերում կմնա թե չէ, եթե անգամ քյարթուներն են պատրաստ ինչ որ իմաստով հետնահանջ ունենալ իրենց տենց կարծրատիպերից, իսկ դա հնարավոր է եղել նորմալ մարդավարի զրույցի արդյունքում, ես կարծում եմ, որ դա բավականի լուրջ ձեռքբերում է։ Շատ հետաքրքիր հարց է։ Ինչ թվում է, երևի 10%-ն է լավ արտահայտվել, եթե այդքան կլինի, նեյտրալ կարող է էլի, չգիտեմ, 10-20 մի գուցե, բայց մեծ մասը ինձ թվում է բացասական արտահայտված կլինի, չգիտեմ ինչքանով։ Ճիշտ է։ Իսկ հապաղում եք ինչպես ավարտում ԿԳԲ-ը։ Գիտեմ ինչի մասին, հա, այդպես։ Իսկ եթե աշխատավարում օրինակ նման մարդկային դասաս ինչ որ ծանոթանալի։ Ընդհանրապես ամեն մեկը իր ընտրությունն ունի։ Այդ դեպքում բացասական վերաբերվելը ուղղակի անձնական։ Ուղղակի, հա, դա իմ անձնական կարծիքն է։ Այն որ ոչ լավ է, ոչ վատ է, չգիտես ուրախանաս, որ տենցն վերաբերվում, թե տխրես, որ մեր հասարակությունը հիմա յուրահատուկ առանձնահատկություն։ Ինքը որոշ դռներ կա, որոնք որ պետք է ինքը ուղղակի կոտրի մտնի ներս, փրկի մարդուն, ով այդ դռների հետևում է, ինքը դա չի անում, որովհետև ամեն մարդ պիտի իր ընտանիքի խնդիրներով ապրի։ Պիտի խնդիրը տանից դուրս չգա, ամուսինների մեջ չպիտի խնդիր դուրս գա, ծնող երեխա հարաբերությունները, որ դրանք սրբություն են, ու այն հարաբերությունները, որտեղ որ իրանք իրոք պետք է մտնեն ինչ-որ մարդկանց փրկելու համար, իրանք դա չեն անում, այնտեղ, որտեղ իրանք գործ ունեն, իրանք մտնում են այդտեղ։ Չգիտեմ այդ ոնց է աշխատում, ինչ-որ մենք ակնհայտ սահմանի խնդիր ունենք հասկանալու համար, որտեղ կարելի է մտնել, որտեղ չէ։ Պետք չի հավատալ կեղծ թեզերին, որ ԼԳԲՏ-ի քանզիք հիվանդ են, ունեն հոգեկան խնդիրներ, եւ սրանք այս կեղծ թեզերը տանել առաջ, թույլ մի տվեք։ Ես որպես իրավապաշտպան միշտ ձեր կողքին եմ, անելու անհնարին է, որպեսզի ձեր իրավունքները պաշտպանվեն Հայաստանի Հանրապետությունում։ Ուզում եմ բոլորիս շնորհավորել IDHOP-ի հետ կապված, ուզում եմ ասել, որ բոլորս պետք է լինենք տեսանելի, ուժեղ եւ հավասար, ու պետությունից էլ պետք է պահանջենք, որպեսզի հարգվի եւ ընդունվի մեր իրավունքները։